2004 թվականից Հայաստանում հոկտեմբերի 7-ին նշում են գրադարանավարի օրը։ Այս տարի շնորհաբաշխությունը տեղի ունեցավ Հայաստանի ազգային գրադարանում։ Մի քանի տասնյակ գրադարանավարներ էին եկել մարզերի և մայրաքաղաքի լավագույն գրադարաններից։ Նշանակալի ավանդի, երկարամյա աշխատանքային գործունեության և գրադարանավարի օրվա արդիվ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության պատվովրով և շնորհակալագրով պարգևատրվեցին նաև Մատենադարանի երկու աշխատակից՝ գրադարանավարներ Էլմա Վարդանյանը և Լուսինե Իսախանյանը, Մայրաթոռի Մատենադարանը լավագույն մասնագիտական գրադարան անվանակարգում նաև պատվոգիր ստացավ։ Մեր գրադարանից օգտվում են հիմնականում ճեմարանի ուսանողներ, միաբաններ, բայց բաց է նաև աշխարհիկ ընթերցողների համար։ Այնքան պարտավորեցնող է, որ դու պիտի ինչ-որ մեկին ինչ-որ մի բան ուղես, փորձառություն, գիտելիք, որ աշխատի ամեն տարակի անձանց հետ։ Պարգևատրման արարողությանն անմիջապես հաջորդեցին 2021 թվականին հայտարարված լավագույն գրադարան խորագրով մրցույթի ամփոփումն ու մրցանակների հանձնման արարողությունը։ Նման մրցույթ առաջին անգամ է անցկացվում։ Կային չափորոշիչներ, պետք է լիներ բնակչության ընդգրկվածության տոկոս, ինչքան երկ են կարդացել, ինչ հետաքրքիր միջոցառումներ են կազմակերպել, այսինքն հանձնաժողովը, երբ որ հայտարարել էր մրցույթը, ի դեպ մրցույթի կազմակերպիչը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունն էր և հայկական գրադարանային ասոցիացիան, և պայմանները բոլորին ուղարկվել էր օնլայն հարթակով, որպեսզի իրենք ծանոթանային, պիտի ներկայացնեին իրենց գրադարանի խնդիրները և միաժամանակ թե ինչու են այս հայտը ներկայացրել։ Ինչպես են կարողացել գրադարանը դարձնել հանրային օղակ, ինչ փոփոխությունների են ենթարկվել ժամանակի պահանջներից ելնելով, ինչպես են կարողացել էլեկտրոնային տեղեկությունը առաջին պլան մղել, դարձել ոչ միայն գիրք տրամադրող, այլև ընդհանրապես մշակութային և սոցիալական հարթակ, այս և այլ չափորոշիչներով ընտրող հանձնաժողովը քննել է 70-ից ավելի հայտ։ Ամեն մի անվանակարգում հայտարարել ենք մեկ տեղ, բայց երբ որ մենք ուսումնասիրեցինք ներկայացված հայտերը, ստացվեց, որ լավագույնները շատ են, և որոշեցինք, որ ունենալ հատուկ մրցանակ, ունենալ պատվոգրեր, որոնք համարյա հավասարազոր են և նրանց աշխատանքը չգնահատել չէր կարելի, այնպես որ մենք ստիպված եղանք ավելացնել անվանակարգերը։ 2021-ին լավագույն համայնքային գրադարան ճանաչվեց Սպիտակի քաղաքային գրադարանը։ Երկրաշարժի տարիներին այն կորցրել էր ամբողջ գրքային հավաքածուն։ Շուրջ 220 000 գիրք անձնակազմից զոհվել էր 11 աշխատակից։ Այժմ վերածնվել ու կրկին դարձել է այն վայրը, որտեղ հնարավոր է կրթվել, դաստիարակվել ու զարգանալ։ Աճող հասարակության տեխնոլոգիաների դարաշրջանում մենք խիստ կարիք ունենք մարտտեսակի, զարգացած մարտտեսակի գրադարաններ, այն օջախներն են, որտեղ իրոք դաստիարակվում է մարտը։ Ամբողջ օրը մենք լինում ենք գրադարանում, բնականաբար մարտկային շփումները տարբեր տարիքի ընթերցողների հետ մեզ շատ փորձ և իմաստնություն է տալիս, իսկ այն պահը, որ այդ աշխատանքը գնահատվում է, սա առավել ևս պարտավորեցնող է։ Անվանակարգերում լավագույն գիտակրթականը Գիտությունների ակադեմիայի հիմնարար գրադարանն էր, լավագույն մասնագիտականը Հանրապետական գիտաբժշկական գրադարանը, լավագույն մարզայինը Շիրակինն էր։ Գրադարանն այն միջավայրն է, որտեղ մտնում ես, պետք է դառնաս բանասեր, պետք է դառնաս հոգեբան, պետք է կարողանաս քո ներծողին ճիշտ հասկանաս, կարողանաս նրան ուղորտես այն ուղությամբ, որին ինքը ակնկալում է, ինքը ցանկություն ունի։ Ստեղծագործ աշխատանք է գրադարանավարի աշխատանքը, աշխարհի ամենալավ մասնագիտությունը հենց գրադարանում աշխատելն է։ Գրադարանները մրցակցել են նաև նոր առաջ համարվելու համար, այս անվանակարգում հաղթեց Երևանի Ավետիք Իսահակյանի անվան կենտրոնական գրադարանը։ Գրադարանները դարձել են մշակութային ժամանցի վայր, բացի տեղեկատվական կենտրոններ լինելու, գեղագիտական զբաղմունքի վայր, ինչու՞ չէ ազատ ժամանցի վայր, հանգստի վայր, հանդիպումների վայր, հենց սրանով է առանձնանում նորարար գրադարանը։ Միջոցառմանը պարգևատրվեցին նաև ԱՊՀ երկրների գրքարվեստ ամենամյա մրցույթի հաղթողները։ Հերմինե Հակոբյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։